Я предполагал, что рано или поздно подадут в розыск. Ես ենթադրում էի, որ վաղ թե ուշ հետախուզում կհայտարարեն, բայց չէի կռահում, որ դա 3 կլինի։ Զանգահարեցին, ես էլ չփորձեցի փախչել։ Да позвонили по телефону и всё. Я бегать не стал. Բառնաուլից ավելի քան 3000 կիլոմետր հեռու Երևանում ապաստանած ռուս խոհարարը դեռ հայրենիքում գիտեր, որ իրավապահների թիրախում է։ Կզարմանար, եթե իրեն հանգիստ թողնեին YouTube-ի անձնականալիքում ու այլ սոցցանցերում Ռուսաստանի իշխանություններին քննադատելուց, Ուկրաինայի դեմ պատերազմը դատապարտելուց հետո։ 3 ռոմաշկլովեր են Երևանում Ռուսաստանի պահանջով ձերբակալել, ապա մի քանի ժամ անց ազատ էին արձակել։ Но если уж быть откровенным, то я поддерживал Украину. Եթե անկեղծ ես աջակցել եմ Ուկրաինային, հիմա էլ եմ աջակցում ու շարունակելու եմ աջակցել, որովհետև դա է իմ դիրքորոշումը։ Կոնտակտեում մեկնաբանություն թողեցի։ Մեկին էի պատասխանում, գրել էր, որ Ուկրաինացիներին պետք է մորթել ու ռմբակոծել։ Գուցե հենց ոստիկաններն են հրահրում։ Իրենք հրահրում են, իրենք էլ գործեր հարուցում։ Ես էլ էմոցիոնալ եմ, պատասխանեցի, թե Ուկրաինացիներին չպետք է ռմբակոծել, այլ հենց ձեզ։ Ну а я человек эмоциональный и вспыльчивый. Стараюсь, конечно, сдерживаться, но я ему ответил, что их не нужно бомбить, нужно вас бомбить. Все. 34-ամյա շկլովերն ամիսներ առաջ հայրենիքում դատարանով էր անցել, մի քանի օրով ազատազրկվել, տուգանվել պատերազմը դատապարտող հայտարարությունների համար։ Որ նորից չանցներ այս ամենի միջով ու արդեն մի քանի տարով բանդ չընկներ, փակել է YouTube-յան ալիքը, հայրենի Բառնաուլում թողել մորը, քրոջը, գործն ու տեղափոխվել Երևան։ YouTube-յան ալիք ունեի, ամեն ինչ սկսվեց դրանից։ Քաղաքի խնդիրներն էի ցույց տալիս, կարծիքս էի հայտնում։ Ես ասացա մտքերս իմ։ 3 ռուս տղամարդուն հայաստանցի իրավապահները տեղեկացրել են, որ հետախուզվում է, իր դեմ քրեական գործ կա ահաբեկչության հրապարակային արդարացման կամ քարոշչության հուդվածով։ 205-ի երկրորդ մաս, ահաբեկչության արդարացում։ Ես ահաբեկչությունը չեմ արդարացրել, ուղղակի մարդկանց բերանը փակում են։ Շկլովերը դեռ 3 ամիս առաջ, երբ նոր էր եկել Հայաստան, կռահելով գլխի գալիքը, այցելել էր Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Իվան Ազորի գրասենյակ, թողել իր հեռախոսահամարը, որ կարիքի դեպքում աջակցություն ստանա։ Իրավապաշտպան կազմակերպության ղեկավար Արթուր Սաքունցն ընդգծում է, Շկլովերը մեղադրվում է մի հոդվածով, որ Ռուսաստանում կիրառում են քաղաքական այլախոհների նկատմամբ, հաշվի առնելով տղամարդու քաղաքական հայացքները, իրավապաշտպանն անթույլատրելի է համարում Շկլովերի հնարավոր արտահանձնումը։ Դատախազությունը առայժմ չի բացադրում, ինչ հիմքով ազատ արձակել Շկլովերին, ում Ռուսաստանը կալանավորելու որոշում ունի։ Պարզ չէ նաև արդյոք Մոսկվան արտահանձնման պահանջ է ներկայացրել Երևանին։ Պետք է նաև լինի վստահություն, որ կոնկրետ անձի նկատմամբ իր արտահանձնվող երկրում, հա, պետությունում, իր քաղաքացիական պետությունում չեն լինելու ռիսկերը կոնկրետ անձի նկատմամբ, ռիսկերը խոշտանգման ենթարկվելու կամ արտադատական մահապատժի ենթարկվելու կամ կյանքի իրավունքի հետ կապված ռիսկերը, ուրեմն բացակայում են։ Ռոման Շկլովերը Հայաստանում իրեն ավելի ապահով է զգում, հասցրել է սիրել Երևանն ու մարդկանց, որոնք օգնել են մասնագիտությամբ աշխատանք գտնել։ 3 երբ մի քանի ժամով ձերբակալվել էր, հասցրել է համեմատել ռուս ու հայաստանցի իրավապահներին։ А вот в КПЗ вообще всё замечательно. Ձերբակալման վայրում ամեն ինչ լավ էր։ Հայ ուժայինների մասին վատ բան չեմ կարող ասել։ Իրենց հաշվին անգամ ինձ կերակրեցին, հոտդոգ ու թան հյուրասիրեցին։ Купили мне хот-дог и тан